Դուք տեղյակ էիք, որ պարոն Ղազարյանը կարող է այդպիսի բառ օգտագործել, ինչը կարող էր այս լարվածությունը ստեղծել։ Ամեն դեպքում կա բարեկրթության ընդհանուր նորմեր, որ մենք աշխատում ենք պահել։ Երբեմն կառավարումից իրավիճակը դուրս է գալիս, եւ մենք պետք է կարողանանք այնպես անել, որ հետ գա կառավարական։ Ինչ հետևանքներ են լինելու։ Կարծում է, որ բարեկրթության եւ քաղաքական խոսքի շրջանակներից ձեր խմբակցության պատգամավորը անցել է։ Դուք էլ եք այդպես կարծում։ Եվ հետևանքներ ունենալու է սա։ Ղազարյանի հետևից իշխանությունը դուրս եկավ, այնուհետև դուք ինչ էիք խոսում իշխանության։ Ամեն դեպքում բանը սուր ելույթներ եղան, այդ պատճառով պետք է որ ամեն երկու խմբակցությունները իրար հետ իրավիճակի պարզաբանում անեին, բայց մենք ամեն ինչ կանենք, որ փորձենք բարեկրթության նորմերը պահենք աշխատանքային։ Ղազարյանը բարեկրթության նորմը եւ քաղաքական խոսքի։ Կարծում եմ իր որակումը բարեկրթության նորմի ընդհանուր ձևաչափի մեջ խնդրահարույց էր։ Դուք խոսեցիք իր հետ, պարոն Կարապետյան։ Ներկայացուցիչները նշում են, որ եթե դուք չեք կարողանում կարգի հրավիրել Էդգար Ղազարյանին, նախ մի բերեք նիստերի դահլիճ, ապա իրենք էլ նույն ձևով կսկսեն արձագանքել նաև։ Իրենք ցանկալի կլինի խորհուրդներ այդպիսի չտան, մենք հասկանում ենք, իրենք էլ թող հասկանան, իրենք էլ ունեն պատգամավորներ, որոնք բավական խնդրահարույց են ու մենք այդ պատգամավորների առումով իրենց ասել ենք։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր պրոցեսին, Կոնջորյանի նախագահությունից խոսքը ինչ էր ասում ձեզ եւ Էդգար Ղազարյանին։ Շատ լավ։ Մեզ Հայկ Կոնջորյանը դժվար կարողանա ինչ-որ բան ասի, բայց ամեն դեպքում տեղի ունեցել բարեկրթության նորմերի հետ կապված խնդրահարույց պահ, որը կպարզաբանի։ Միակողմանի Էդգար Ղազարյանի կողմից, թե երկկողմանի նաև Կոնջորյանի, ինչ եք կարծում։ Չէ, կարծում եմ, որ ամեն դեպքում պոռթկում է եղել էմոցիոնալ։ Շնորհակալ եմ։ Հիմա Էդգար Ղազարյանը կվերադառնա, հա, նիստերի դահլիճ, դուք ունեք որոշում իր մասով, իր քայլերի մասով, որ ամեն դեպքում եղել է կանոնների խախտում, պարոն Կարապետյան։ Պարոն Կարապետյան, հնարավոր է պայմանավորվածության խախտում, վերադառնալու է նիստերի դահլիճ։ Հնարավոր է, որ Պարոն Կարապետյան, հնարավոր է, որ մանդատը վայր դնելու կոչ անեք Էդգար Ղազարյանին։ Մտածում եք դրա վերաբերյալ։ Խնդիրները լուծելու համար են, ավելի շատ եւ ոչ թե բարդացնելու։ Կաշխատենք խնդիրները լուծել։